առաջի վարժությունը, ծնկները ծալում ենք, ձերքերը պարզում ենք առաջ, ու արտաշնչով բարձանում ենք, կատարում ենք 10-ից 15 անգամ։ Երկրորդ վարժության ժամանակ նույնպես ոտքերը ծալված դիպում են լինում և կատարում ենք պտույտներ դեպի աջ և ձախ, կրկնում ենք ամեն կողմը 10 անգամ։ Հաջորդ վարժությունը, ոտք ծալում ենք, ձերքերով բռնում ենք ոտքի տակից, ձգում ենք դեպի մեզ, պահում ենք այսպես 2-3 վայրկյան, թուլացնում իջեցնում ենք և կատարում ենք նույն ձև մյուս ոտքը։ Կատարում ենք 10-ից 15 անգամ ամեն ոտքը։ Չորրորդ վարժությունը, ծալում ենք ոտքերը, ֆնում ենք մի փոքր իրարից հեռու, հենում ենք կրունկների վրա և կոնքը բարձրացնում ենք վեր։ Կրկնում ենք երկու մոտեցման 10-ից 15 կրկնություն։ Եվ վերջի վարժությունը, ոտքերը ծալում ենք, բարձրացնում ենք, ձեռքերով սեղմում ենք կրծքավանդակին և այսպես պահում ենք մոտ 20 վայրկյան, թուլացնում ենք և կրկնում ենք 4 անգամ։